մենք Սերեցյանն եմ, նկարիչ գրաֆիկ, ավարտել եմ Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիան։ Այս գեղեցիկ մրցույթին որոշեցի մասնակցել, տեսնելով հայտարարությունը Facebook-ում։ Շատ ուզեցի մասնակցել, որովհետև շատ եմ սիրում գինին, ինչպես ցանկացած արվեստագետ, և ընկերներիս մեջ կան շատ գինեգործներ։ Տակարի վրա նկարել եմ այգեգութ պրոցեսը։ Սա ավելի շատ այլաբանական է ստեղ կերպարներ են, այսինքն այգեգութը պարզապես բերքահավաքի պրոցես չէ, որպես ներկայացված, այլ ավելի շատ տեսակատարություն է ստեղ, ծնունդի այլաբանությունն է, մանկան, հողի կնոջ, երաժիշտներ կան տակարի վրա, խաղողի բաղեղներ, խաղողի արդեն հասած ողկույզներ, մի խոսքով գեղեցիկ տոնակատարություն, գեղեցիկ ծիսակարգ, որի արմատները շատ խորը գնում է մեր պատմության մեջ։